Ավտոտնակների մի մասը վարձակալությամբ են, վարչական շրջանի ղեկավարը բանակցել է վարձակալների հետ, իրենք ինքնակամ հանձնում են, քանի որ տեսել են նախագիծը և տեսնում են, որ այստեղ ամբողջությամբ վերածվելու ժամանցի կամ հանգստի վայր։ Ծանուցում եկավ, որ դիմենք մեր թաղապետին, դիմեցինք, ընդառաջեցինք, ասացինք, որ լավ գործ եք անում, ուզում եք երեխեքի համար հրապարակ սարքեք, ավտոն մի կերպ կկանգնացնենք, բայց երեխեքը թող խաղալու տեղ ունենան։ Եվ թաղի բնակիչները, և երեխաները շատ գոհ կլինեն, խաղալու տեղ կունենան, հանգստանալու տեղ կունենան։ Շատ ուրախ ենք բարեփոխումների, բարեկարգման համար։ Մեր երեխաներին ապահովում են բարեկարգ պայմաններ, ուրախ մանկություն ունենալու համար։ Քանդելով այս ավտոտնակները մենք հանրությանն ենք վերադարձնում մի հսկայական տարածք, այդ տեղերում մենք միանգամից ունենում ենք նախագծեր, որտեղ որ իրականացնենք բարեկարգման աշխատանքներ։